Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարը հերքել է մամուլում տարածված տեղեկությունները, թե ինքը Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրեն Էդիտա Գզոյանի պաշտոնանկության հարցը գիտաշխատողների հետ հանդիպմանը հիմնավորել է հուշահամալիրի վերանորոգման աշխատանքները պատշաճ չվերահսկելու հանգամանքով։ Ինստիտուտում Արցախի հարցերով զբաղվող բաժինը փակվելու է, ի պատասխան լրագրողի հարցին Ժաննա Անդրեասյանը նշել է, որ գիտական հետազոտական գործունեության հետ կապված որևէ փոփոխություն նախատեսված չէ։ Հայ առաքելական Սուրբ եկեղեցու Արագածոտնի թեմի առաջնորդ Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանին դատարանն ազատել է տնային կալանքից նրա նկատմամբ կիրառելով բացակայելու արգելք, ինչպես նաև վարչական հսկողություն։ Սրբազանը չի կարող այցելել միայն թեմի առաջնորդարան, ինչպես նաև շփում ունենալ այս գործով անցնող վկաների հետ։ Գլխավոր դրամատանը քննարկել են 1000 և 10,000 դրամանոց թղթադրամների նմանության հարցը, սակայն ըստ Կենտրոնական բանկի նախագահի դրանց փոփոխությունը մեծ ծախսեր կպահանջի։ Այժմ ամբողջ սերիան չեն փոխի, նպատակահարմար չեն համարում։ Գալստյանի խոսքով թղթադրամների մեջ գունային որոշ նմանություն կա, բայց մարդիկ կարող են տարբերել դրանք, ինչպես դոլարի տարբեր թղթադրամների դեպքում։ Թեպետ ըստ պաշտոնական վիճակագրության Հայաստանում նախորդ տարի 2024 թվականի համեմատ ընտանեկան բռնությունների դեպքերը 27% ավելացել են, ներքին գործերի նախարարը հայտարարել է, որ ունենք ոչ թե ընտանեկան բռնությունների դրսևորումների ավելացումներ, այլ դիմելիության։ Ինչ վերաբերում է երեկվա միջադեպին, երբ մեկամյա երեխան դաժան ծեծի հետևանքով հայտնվել էր բուժկենտրոնում, Արփինե Սարգսյանը նշել է, որ ոստիկանությունը պարզել է սա դիտավորյալ արարքի հետևանք է։ Ոստիկանությունում տեղեկություն են ստացել, որ Այգեշատ գյուղի 68-ամյա բնակիչը տանը և հարակից շինություններում պահում է կանեփից պատրաստված թմրամիջոց։ Տղամարդուն ձերբակալել են, ներկայացրել նախաքննական մարմին։ Զննությամբ նրա բնակարանից հայտնաբերել են ավելի քան 12 կիլոգրամ կանեփանման զանգված, որից գրեթե 6 կիլոգրամը գոմից, մյուս մասը չորացված ու մանրացված տան նկուղից և խորդանոցից։ Տանտերը հայտնել է, որ իրավապահների հայտնաբերածը կանեփից պատրաստված թմրամիջոց է, որն ինքն է ցանել, աճեցրել, քաղել, չորացրել, մանրացրել ու պահել։ Առաջիկա ուսումնական տարվա ընթացքում Հայաստանի դպրոցներում կներդնեն արհեստական բանականության դասընթացներ, այժմ երկրի 41 դպրոցի ավագ դասարաններում գործում են այդ ծրագրերը մասնավոր ֆինանսավորմամբ, համընդհանուր ներդրումը կլինի պետական աջակցությամբ։ Էդուարդ Պողոսյան, ժամը լրատվական։